տարեկան։ Ծնունդդ նշելու ենք հավերժ, փառք ու պատիվ, հերոս Թաթուլ, մենք պարտք ենք քեզ։ Անիմաստ, անգո մի տեսիլք, երկնային մի շնորհք է կյանքը, ներկան անգո է, անցյալն անորոշ, գալիքն անստույգ, դու մի օր աչքերդ փակեցիր, որ ուրիշը քո տեղ գոյանա, գնացիր, անցար աշխարհից, ազատ ապրելու ցանկությամբ, ապրում ես, շնչում ես, դու դեռ կաս քո պատկերացրած ազատ հողում, կաս քո իմացած ազատ հայրենիքում, կաս Թաթուլ, ու դու հաղթեցիր, ու քո գարունը մեզ նվիրեցիր, ծնունդդ շնորհավոր, մեր Թաթուլ։ Արդեն մի քանի ամիս է, առանց քեզ ենք, բայց միշտ քեզնով ու քեզ հետ։ Մենք շարունակում ենք ու շարունակելու ենք քայլել քո հետքով։ Հայրենիքս դու դարձար, ով չվախեցավ նայել մանվան աչքերին։ Դու դարձար ողջ մնացած ու անմարմին հերոսների հետ։ Ժողովրդինը դարձար, հայրենիք դարձար, ապագա դարձար։ Ես ամենաարդար ու ամենասիրուն հայրենիքն ունեմ, հայրենիքս դու ես։ Այոց լեռնոտ աշխարհում տղաները շուտ են դառնում չափահաս, ում մոռանում իրենց մանկական խաղերը։ Այոց լեռնոտ աշխարհում տղաներն իրենց երազում պատկերացնում են զինվոր դարձած զենք իրենց ձեռքին պաշտպանելու սահմանը։ Հայոց լեռնոտ աշխարհում երկրի մայրաքաղաքը սկսվում է Խրամատից։ Այս երկիրը բարերով սիրվող երկիր չէ, նաև հեռադիտակով դիտվող երկիր չէ։ Քարի հետևում քար կա, մշուշի հետևում մշուշ։ Այս երկրի սահմանները գծվում են արյան և ամյանում քրտուքով։ Այս երկիրը բարերով սիրվող երկիր չէ, անհատական սիրո երկիր չէ, այս երկիրը համընդհանուր սիրո երկիր է։ Հայոց լեռնոտ աշխարհում երկրի մայրաքաղաք սկսվում է Խրամատից։ Դաշտում միաններ, լրություն էր դիրում, ու միայն վերքերը, վիրավոր հողի, ուշում է գորդեր, պատերազմ է Խրամատի մեջ, իր պատանի զինվոր, կարոտով նամակ էր գրում, նա հիշում է տունը հայրենի, ծվարած հայոց լեռներում, միլացիր իմ մայրից, սպասիրից և ես դամ, ես կեզ շատ եմ սիրում, կարոտեմ իմ մայրից, ես հիշում եմ խոսքերը քո, սիրելով մեր հայրենի, ես հիշում եմ արցունքները քո, և պատմում եմ ջարդերի մասին, ես հիշում եմ տունը մեր բակի ձերացած, ես հիշում եմ խոխոչները բակի, ու անկական խաղերը սանցած, լսվեց հրաման մի որոտ դղրդաց, ծանր արկերի տակ հողը թնքած, ձեռքի գրացան նամակը ծոցում բաց, տղան առաջ նետվեց աղտանքները սախած, պետք էր անցել ընդամենը հարյուր, 700 քայլ հայրենի
հիշում էր տունը հայրենի ու բակի բարդի ծերացած, որի տակ մայրը կսպասի նման։ Արևն արդեն մոտեցել էր մայրամուտին, հրետանու ձայնը լսվում էր հեռվում, ու միայն մամամեց կաց հայորդին, հայոց վերներին, երկներ երկում, ծրջեի մտքով դու, ուրին մաշներ արդում։ Որտեղից չի գալիս ինչ-որ մեկի որդին։ Ես իսկապես սարսափում եմ։ Կարող եմ լինել շնորհակալ, ինչպես ընդունված է։ Կարող եմ հավատալ, որ տվեցիր կյանքդ հանուն ինչ-որ օրվա խաղաղության։ Կարող եմ լսել ճառեր, կենացներ և հաշիվ ընկալել ծաղիկների, բայց չվախենալ քեզ համար, որ չկաս, չեմ կարող։ Ողջ ու մեռած պատերազմ էր սա, ոչինչը միշտ էլ զուրկ էր անունից, իսկ ես նույնիսկ փակ աչքերով տեսա, թե ինչպես են գինի քամում արյունից։ Եվ խրախճանքից այդ չզարմացա, ես ընդամենը վայր ընկացած, երբ խեթանոցի դռներով անցա, երբ ուշքի եկա ընկերոջ Դավիթ, և գիտես, կամքն էլ թե ուժ թելադրեր, թե արևները բոյկոտ անեին, մայրամուտի շողերի ծանքին, գուցե ոչիրն էլ այդ հարամեին։ Եվ հիմա դու ես ընտրում անունդ, չգիտեմ արդյոք կհիշեմ թե ոչ, բայց եթե հանկարծ քամվի արյունդ, միևնույն է դու մնալու ես ողջ։ Եվ դու էլ որպես վերջին խաչակիր, երկիրդ, խաչդ քո պարանոցի, դուրս կգաս իբրև հավատքի փրկիչ, որ հաղթանակդ քո վրձնով ոնցվի։ Երբ գիշերը իջնում սահմանին, մոտենում է հանկարծ շնամին, դու ես աշկերիս առաջ իմ մայր, աղոթքի ձայն է քո իմ մտքում, ամեն իմ ամուշքից բրկում, լուր ես, հավատով սպասում, որ կամ, Շառանգած հաղթանակն իմ հորից, հայրս, որ կռվում երոս դարձավ, իրոսից երոսներ են ծվում, տիկնեմ հորս պես ես կռվում, կյանքս, կիմանամ իմաստ կտա, սա իմ երկիրն է, իմ ճակատագիրն է, շնամին, մերած արսակից ընկա,
թաց են ոտքերս, դեռ ջրհեղեղի ջրից։ Իմ սուրբ հողն է տեսել նոյն առաջին անգամ, Բաբելոնյան բելը խորտակվել իմ սրից։ Իմ մատների հետքն է գրում փողի վրա քարն առաջին մամրոտ, որ իմ ձեռքով տաշված, և միացած հողին շաղախով իմ արյան, Արարատյան դաշտում Մեհյանի վեմ դարձած։ Իմ նահատակ որդոց արյունով է, ոռոգ, ամեն ծաղիկ ու ծառ հողում հայրենական, ամեն բլուր քաջի մի շիրի մենորոգ, և կոթողի բեկոր ամեն սանդուղ և քար։ Ես հայ եմ, իմ հին, ինչպես այս ներն Արարատյան, հազար սուր է բախվել իմ վահանի նայեղ, բայց փչրել եմ նրանց ես ցասումով արդար և լեռներից նման գլուխս վեր պահել։ Վաղը գարնանային մաքուր պայծառոր կլինի, աշխարհում կծնվեն հազարավոր մանուկներ, կպսակվեն երջանիկ սիրահարներ, ժամերգություն կլինի, և հայուհի հրեշտակները կերքեն, Տեր կեցո դու ըզհայս։ Հիմա խմում եմ գենացած եղբայր Քո ապրած կյանքից կամած մուկ գինո Գինոտ մեծ սեր կա թախից ու ցավ կա ու շուկ կրակ կա գենացած եղբայր Գինոտ մեծ սեր կա թախից ու ցավ կա ու շուկ կրակ կա Գենացած եղբայր Սրտիս կարոտն ու ուշերն եմ խառնել Գինու դարձավը Շզկանու համար Հոգուս աշխարը Կարուն եմ խառնել Քոչ գենացը Խմելու Գենացած եղբայր, գենացած եղբայր, գենացած եղբայր, գենացած եղբայր, գինուց է թարված, շեմ գել, աշխարհն անզոր է գրածս թեքյաթը ջնջելու համար, աշխարհն անզոր է հեքիաթից վարի ու անման հերոսի Թիկունքից թակում խփելու համար Աշխարհն անզոր է սիրո հավերժը
թարված ուշեր եմ գել աշխարհն անզոր է գրածը սեքյաթը ջնջելու համար աշխարհն անզոր է հեքիաթիս բարի ու անմար հերոսի դիկունքից թաքուն խփելու Tărăcei mătcovdu urima Արգելի ներկաներ, ուզում եմ բոլորս ոտքի վրա հիշենք մեր բոլոր հերոսներին և հիմնականում մեր թաթուլը։ Շնորհակալություն։ Կարող եք նստել։ Այսօրվա մեր միջոցառումը նվիրված էր Թաթուլին։ Մեր Թաթուլի ծննդյան 27-րդ տարեդարձին ես չեմ ուզում ասել շնորհավոր լինի Թաթուլի ծնունդը հեռակա։ Ես ուզում եմ ասել Թաթուլ, շնորհավոր քո ծնունդը եւ գիտակցելով, որ Թաթուլը ներկա պահին մեր բոլորիս կողքին է եւ հատկապես նա իր հարազատների, իր ծնողների կողքին է։ Հավերժ փառք մեր Թաթուլին եւ հավերժ փառք մեր զոհված բոլոր հերոսներին։ Եվ հուսով եմ, որ նմանատիպ միջոցառումները այլևս չեն կրկնվելու։ Մենք հետմահու գովեստի խոսքեր չենք ասելու մեր հերոս տղերքի հասցեներին։ Մենք փառաբանելու ենք մեր բանակին, մեր կրած հաղթանակին եւ փառաբանելու ենք մեր կողքին ապրող մեր հերոսներին։ Ես ուզում եմ իմ շնորհակալությունն ասել հատկապես Թաթուլի ընտանիքի անդամներին, ծնողներին, տնոջը, ծնողների նրա համար, որ դաստիարակել են նման հայրենասեր առնական մի երիտասարդ, որը գերադասեց իր կյանքը նվիրաբերել մեր հայրենիքի ազատությանը, մեր Արցախ աշխարհին։ Շնորհակալություն ձեզ։ Եվ այսօր մեր դպրոցի բակում Թաթուլի անվամբ նկատելու է ծառ, որը լինելու է մեր դպրոցի աշակերտների համար վառ օրինակ եւ դրանով երևալու է Թաթուլի մեծայությունը մեր դպրոցում եւ նրա շրջապատում։ Խնդրում եմ նրա հարազատներին մոտենան եւ ծառայությունները կազմակերպեն։ Te çümüne yes mardu Akimay tanga ki Dunga kam yes gürgindes bobem gokin hamurino Sırdaki Gössermem gezin nırtskin Akimay
Achimai